Մարիա Ռեկոշանտի եթերը շարունակում է հորիզոնը։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ այսօր ժամը 17-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողը թիրախային մենահատ կրակոց է արձակել սահմանագոտու հարավարևմտյան հատվածում տեղակայված մարտական դիրքում հերթապահություն իրականացնող Հայաստանի զինված ուժերի զինծառայողի ուղղությամբ։ Մեր զինծառայողը որևէ վնասվածք չի ստացել, քանի որ կրակոցի պահին եղել է զրահաբաճ կոնով։ Ժամը 19-ի դրությամբ իրադրությունն առաջնագծում հարաբերականորեն կայուն է։ Իսկ Արցախի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունն էլ հայտնել է, որ 3 ադրբեջանի զինված ուժերը շփման գծի հյուսիսային, արևելյան և կենտրոնական ուղղությամբ հաղթել է հրադադարը, կիրառելով հրաձգային զենք և հաստոցային ավտոմատ նռնականետ։ Բերդաշեն գյուղի հատվածում ադրբեջանական կողմը կրակ է բացել այգում աշխատող քաղաքացիական անձանց, իսկ նռնականետից Կաշենի հանքավայրի ուղղությամբ։ Հայկական կողմը կորուստներ չունի։ Հրադադարի խախտման մասին հաղորդվել է Ռուսաստանի խաղաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Այսօր ժամը 10-ի դրությամբ իրավիճակը Արցախի մանգացում հարաբերականորեն կայուն է։ Մոսկվայում կայացել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հանդիպումը Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ։ Քննարկվել են տարածաշրջանում կայունության ու անվտանգության առնչվող հարցեր, Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Կողմերն անդրադարձ են կատարել Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների եռակողմ հայտարարությունների կատարմանը։ Այս համատեքստում Արարատ Միրզոյանն ընդգծել է Լաչինի Միջանցքի ապօրինի արգելափակման վերացման կարևորությունը։ Նախարար Միրզոյանն ընդգծել է բանակցային գործընթացին զուգահեռ ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառման բացառման անհրաժեշտությունը։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է կատարվել նաև Հայաստանի և Ռուսաստանի միջև երկկողմ համագործակցության օրակարգին։ Մենք շահագրգռված ենք առաջ մղել մեր ղեկավարների միջև բոլոր պայմանավորվածությունները առաջին հերթին առևտրատնտեսական համագործակցությունը, որը դարձել է ռուս-հայկական հարաբերությունների իրական լոկոմոտիվը։ Կարծում եմ կանդրադառնանք նաև մեր հարցերին՝ փողգործակցությանը, ՀԱՊ, ԳԱՏՄ և ԱՊՀ ինտեգրացիոն ասոցիացիաների շրջանակներում։ Այսօրվա հանդիպումների հիմնական թեման Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորումն է՝ երեք երկրների ղեկավարների ստորագրած երկկողմ հայտարարությունների և համաձայնագրերի դերը։ Դա շատ կարևոր է և պետք է վճռորոշ նշանակություն ունենա բոլոր հարցերի ու խաղաղության պայմանագրի վերաբերյալ բոլոր լուծումները գտնելու, ինչպես նաև հաղորդակցությունների ապաշտպանական և սահմանների սահմանազատման հարցերում հետագա սահմանագծման։ Ռուսաստանը պատմական դեր է խաղացել այս տարածաշրջանում և ունի ամենալուրջ շահերը։ Համոզված եմ, որ մեր դաշնակիցները դա հասկանում են։ Այս կարգավիճակով Ռուսաստանը կձգտի անել հնարավորը առաջիկա հանդիպումներն օգտակար դարձնելու և կոնկրետ արդյունքների հասնելու համար։ Հայաստանը հավատարիմ է մնում երկկողմ հայտարարություններին և նպատակ ունի խաղաղություն հաստատել տարածաշրջանում։ Ցավոք, իրավիճակը տեղում փոքրինչ այլ է։ Բանակցություններին զուգահեռ պարբերաբար նկատվում են սրացումներ Ադրբեջանի կողմից, ներխուժում Հայաստանի ինքնիշխան տարածք, նոյեմբերի 9-ի երկկողմ հայտարարության խախտումներ։ Դրանցից վերջինը անցակետի ստեղծումն է Լաչինի միջանցքում, որը պետք է մնա Ռուսաստանի Դաշնության վերահսկողության ներքո։ Ցավոք, չեն կարող փաստել, որ այսօր Լաչինի միջանցքը Ռուսաստանի Դաշնության վերահսկողության ներքո է։ Մոսկվայում Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հրավերով կայացել են բանակցություններ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեհուն Բայրամովի միջև։ Արարատ Միրզոյանը և Ջեհուն Բայրամովը ներկայացրել են իրենց դիրքորոշումները Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների երկկողմ հայտարարությունների կատարման ընթացքի վերաբերյալ։ Կողմերը շարունակել են խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախագծի շուրջ աշխատանքը։ Տեղի է ունեցել մտքերի կառուցողական փոխանակում այն հարցերի շուրջ, որոնց վերաբերյալ կողմերն ունեն տարաձայնություն։ Նախարարներն իրենց գնահատանքն են հայտնել ռուսական կողմին Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցությունները կազմակերպելու համար։ Կողմերը պայմանավորվել են շարունակել քննարկումները։ Հուսով եմ, այսօրվա հանդիպումը կարուցողական կլինի, իսկ ձեր ուղակի երկխոսությունը հնարավորություն կտա հասնել լրացուցիչ արդյունքների։ Մեր ղեկավարների կողմից ստորագրված այդ երկկողմ հայտարարությունները ըստ էության ճանապարհային քարտեզ են կայուն լուծումների հասնելու համար։ Հարավային Կովկասի շուրջ ստեղծված իրավիճակը վերլուծելով, մենք կարծում ենք, որ այդ պայմանավորվածություններն այլ ընտրանք չունեն, և մենք շահագրգռված ենք, որ այդ տարածաշրջանում լինի կայունություն ու խաղաղություն։ Սա ուղղակիորեն կապված է ռուսական շահերի հետ։ Մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի իրավիճակի կայունացման ուղղված որոշումները կատարվեն։ Ակնկալում եմ, որ այդ շահերը կհարգեն նաև բոլոր այն երկրները, որոնք այս կամ այն կերպ շահագրգռված են ներկայություն ունենալ այս տարածաշրջանում։ Առանցին կհիշատակեմ նաև Լեռնային Ղարաբաղում սահմանին իրավիճակի կայունացման անհրաժեշտությունը, հումանիտար խնդիրների լուծման, տնտեսական, տրանսպորտային կապերի ապաշրջապակման անհրաժեշտությունը և իհարկե խաղաղության պայմանագրի տեքստի համաձայնեցումը, որի ուղղությամբ դուք ակտիվ աշխատում եք։
Ցավոք, գետնի վրա իրավիճակն այլ է։ Բանակցություններին զուգահեռ մենք պարբերաբար տեսնում ենք իրավիճակի սրում Ադրբեջանի կողմից։ Տեսնում ենք ներխուժում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք, տեսնում ենք նոյեմբերի 9-ի հայտարարության կոպիտ հաղթումներ։ Դրա վերջին օրինակը սահմանային անցակետ տեղադրելու փորձն է Լաչինի միջանցքում, թեև նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ շատ հստակ ամրագրված է այդ միջանցքի գործունեության ռեժիմը։ Այն պետք է մնար ռուս խաղաղապահների հսկողության տակ, ցավոք այժմ հնարավոր չէ արձանագրել, որ Ռուսաստանի դաշնությունը վերահսկում է Լաչինի միջանցքը։ Երկկողմ հանդիպումից հետո Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարները բանակցությունները շարունակել են նաև երկկողմ ձևաչափով առանց Ռուսաստանի արտգործնախարարի։ Հաջորդ շաբաթ տեղի կունենա Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի, Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկի եւ Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆայևի հանդիպումը։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեհուն Բայրամովի հետ հանդիպումից հետո։ Հաջորդ շաբաթ պետք է տեղի ունենան փոխվարչապետների գլխավորած Երակոմ խմբի նիստը տրանսպորտային հաղորդակցության ապահովջապակման հարցերով։ Հույսուն ենք, որ դրական արդյուն կլինի։ Կողմերն արդեն մոտ են վերջնական համաձայնության։ Առաջիկայում պայմանավորվել են անցկացնել սահմանի սահմանազատման և սահմանագծման հարցերով երկկողմ հանձնաժողովի նիստ Ռուսաստանի Դաշնության խորհրդակցության մասնակցությամբ, ասել է Լավրովը։ Միացյալ Նահանգներն աջակցում է Հայաստանի ու Ադրբեջանի միջև ուղիղ երկխոսության անկախ հարթակից, որտեղ տեղի են ունենում բանակցությունները, հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության փոխոսնակ Վեդանտ Պատելը։ Վերահաստատում ենք մեր դիրքորոշումը, որ խաղաղությունը տեսանելի է եւ ուղղակի երկխոսությունը հանգուցային է խնդիրների կարգավորման համար։ Կողմերի միջև ուղիղ բանակցությունները սկզբունքորեն կարևոր են անկախային հանգամանքից, որտեղ են անցկացվում Արլինգթոնում, Բրյուսելում թե Մոսկվայում, ասել է նա։ Պատելը կրկնել է, որ Միացյալ Նահանգները կշարունակի աջակցել կողմերի ջանքերին կայուն եւ ժանապատիվ խաղաղության հասնելու համար։ Պատասխանելով հարցին, թե գործընթացի վերաբերյալ ինչ շփումներ կան Մոսկվայի եւ Վաշինգտոնի միջև, Պատելը նշել է, որ չնայած աննախադեպ լարվածությանը, Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի միջև կան հարցեր, որոնք պետք է քննարկվեն պատասխանատվությամբ եւ պատշաճ կերպով։ Ակտիվ բանակցային գործընթաց եւ լարվածության աճ, ինչ կարելի է սպասել բանակցություններից։ Մամուլի ակումբներից մեկում այս թեմայով կազմակերպված քննարկմանը մասնակցել են Միացյալ Նահանգների Նևադայի համալսարանի պրոֆեսոր, քաղաքագիտության դոկտոր Ներսես Կոպալյանն ու միջազգային ճգնաժամային խմբի Հարավային Կովկասի հարցերով փորձագետ Օլեսիա Վարդանյանը։ Նրանց կարծիքով Արևմուտքի եւ Ռուսաստանի առաջարկած բանակցային ճանապարհներում քաղաքագիտական տեսանկյունից հակասություններ կան։ Ին ճանապարհ, որը մենք քաղաքագիտական ոլորտում համարում ենք լիբերալ խաղաղության ճանապարհ, որը արևմուտքն է հետևում եւ փորձում առաջադիմի, եւ կա ոչ լիբերալ խաղաղության ճանապարհ, որը Ռուսաստանն է ներկապահին կիրառում։ Ոչ լիբերալ խաղաղության ճանապարհում սա ահագին խնդիրներ է ունենում, որովհետեւ բռնապետական համակարգները նախընտրում են օգտագործել այդ մոտեցումը։ Եվ այդ մոտեցումը միշտ բերում է ոչ թե խաղաղություն, այլ տևական սառացված հակամարտություն, անգլերենով ասում են frozen conflict։ Ունեցել ենք 94-ից մինչև 2020 թիվը այդ իրավիճակը, եւ հասկանում ենք, որ այդ իրավիճակը Ռուսաստանի լայն ռազմավարության մի կոմպոնենտն է։ Դրա համար, երբ որ մենք խոսում ենք բանակցություններից եւ Ռուսաստանի դերը այս բանակցությունների մեջ, որ ակտիվանում է, ես մի քիչ մտահոգված եմ լինում, որովհետեւ հասկանում ենք, որ Ռուսաստանի շահերը բխում է, որ ոչ թե խաղաղության գործընթացը բերի մի նպատակի, որ կլինի իսկապես խաղաղություն եւ կայունություն, այլ հակառակը, պետք է լինի մի մակարդակի անկայունություն, տևական հակամարտություն, որ ցույց տա Ռուսաստանը կառավարի այդ պրոցեսը։ Այն, որ տեղի են ունենում ակտիվ գործողություններ Արևմուտքի, իսկ հիմա նաև Ռուսաստանի կողմից, դա շատ փաստ է։ Դա նախ կողմերին պահում է բանակցային սեղանի շուրջ, նվազեցնելով ավելի խոշոր էսկալացիայի հավանականությունը։ Եվ երկրորդ, դա հնարավորություն է տալիս ինչ-որ հարցի շուրջ համաձայնության գալ։ Մի քանի առանցքային հարցեր կան այս տեսակետից։ Առաջինն այն է, թե ինչքանով Հայաստանն ու Ադրբեջանը պատրաստ կլինեն գնալ քայլ առ քայլ լուծումների։ Նրանք բանակցում են բոլոր ուղղություններով, եւ բոլոր այդ ուղղությունները բավականին բարդ են։ Դրանցից մեկը Լեռնային Ղարաբաղի ապագայի հարցն է։ Այդ հարցի լուծման համար որոշակի քայլեր են պետք։ Այդ քայլերը նախ պետք է Բաքուն կատարի, եւ մենք տեսնում ենք, որ Արևմուտքի կողմից ճնշում կա։ Դրան միացել է նաեւ Ռուսաստանը, երբ ասում է, որ շփումներ են պետք Բաքվի եւ Ստեփանակերտի միջեւ։ Հայաստանը ունի ուժային շատ բարձր մակարդակի անհավասարություն Ադրբեջանի հետ, եւ դա փորձում են ներկապային փորձում են ուծի դիվանագիտական միջոցներով։ Այսինքն օգտագործում է Հայաստանը
դիվանագիտական ճնշում, որ նա դնում է արևմուտքի վրա, եւ արևմուտքը դա վերադարձում է նույն ճնշումը Ադրբեջանի վրա, որպեսի ժամանակավոր սսման մի կարողություն։ Բանակցության պրոցեսը շատերը համարում են նորից սսկողության մի մեթոդ, որը մի մակարդակի նվազացնում է Ադրբեջանի ինտենսիվ մոտեցումը։ Այսինքն ուրեմն դիվանագիտությունը կամ դիվանագիտության ակտիվ կիրառումը դա մի զսպողության մեթոդաբանություն է։ Մյուս մոտեցումը, որ Հայաստանը փորձում է, դա երեք նորից վարչապետը այս թեման քննարկեց, փորձեն միջազգային գործիքներ եւ միջազգային կազմակերպությունները ավելի ակտիվ դեր տանեն կոնֆլիկտի մեջ։ Երկար ժամանակ Հայաստանը պահանջել է, որ ՄԱԿ-ը ակտիվ դեր տանի կամ Եվրոպական միությունը եւ այլն, այսինքն փորձենք այս հակամարտությունը միջազգային ավելի միջազգայնացնել, քան թե որ կա, բայց Ռուսաստանն ու Ադրբեջանը նախընտրում են, որ լոկալ մնա իրավիճակը։ Ինչին են գալի միջազգային գործիքները եւ միջազգային կազմակերպությունների դերը, դա նորից փորձում ենք ժամանակավոր մի զսպողության կարողություն ձևակերպենք, օգտագործենք որպես այդ ոչի, որ գոնե ժամանակ շահենք, մինչեւ հասկանանք ինչ է լինում։ Դա է մոտավորապես անվտանգության իրավիճակը ապահովելու։ Արցախի հանրապետության նախագահ Հարայք Հարությունյանը հանդիպել է ազգային ժողովի ազատ հայրենիք ԽՄԴ խմբակցության պատգամավորների հետ, քննարկվել են Արցախի առջև ծառացած ներքին եւ արտաքին մարտահրավերները, շեշտվել է ստեղծված իրավիճակում ներքին կայունության պահպանման անհրաժեշտությունը։ Նախագահ Հարությունյանը հայտարարել է, որ առաջիկայում լսելու է բոլոր շահագրգիռ կողմերի տեսակետները, քննարկելու է առաջարկները։ Քաղաքական խորհրդակցությունների ավարտին ընդունվելու են որոշումներ, որոնք հնարավորություն կտան խուսափել ներքաղաքական ճգնաժամից եւ չխարխլել պետականության հիմքերը, նշել է Արցախի նախագահ։ Արցախի տեղեկատվական շտաբը ներկայացրել է օրվա վիճակագրական թարմացումները։ Շրջափակման 159 օրվա ընթացքում Ադրբեջանը հանրագումարային 93 օր շարունակ ամբողջությամբ կամ մասնակիորեն ընդհատել է Հայաստանից Արցախ գազամատակարարումը, իսկ էլեկտրամատակարարումը լրիվությամբ խափանված է արդեն 130 օր շարունակ։ Դա հանգեցրել է ամենօրյա հովհարային ու լրացուցիչ վթարային անջատումների եւ բազմաթիվ հիմնարկների գործունեության փակման կամ կրճատման։ 860 տնտեսվարող սուբյեկտ շրջափակման պայմաններում աշխատելու անհնարինության պատճառով ասացրել է իր գործունեությունը, իսկ մնացած տնտեսվարողները գործում են մասնակի ծավալով կամ պետական աջակցությամբ։ Փաստացի աշխատանքի եւ եկամտի աղբյուրը կորցրել է նախնական հաշվարկներով շուրջ 10,900 մարդ, որը մասնավոր հատվածում աշխատողների 50%-ից ավելին է։ Արցախի տնտեսությանը հասցվել է շուրջ 302 միլիոն դոլարի վնաս։ Ավարտվեց հորիզոնային թողարկումը, կարճատև դաթար, որից հետո կվերադառնանք նոր տեղեկատվությամբ։
Բաքվում մտահոգված են Հայաստանի ու Հնդկաստանի միջև աճող ռազմական համագործակցության կապակցությամբ։ Իլհամ Ալիևն այսօր հայտարարել է, որ Հնդկաստանի կողմից Հայաստան զենքի վաճառքը սպառնալիք է ողջ տարածաշրջանի համար։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, ինչ առիթով է Իլհամ Ալիևը այդպիսի հայտարարություն արել։ Այդ թեմային Իլհամ Ալիևը անդրադարձել է Ադրբեջանում նորանշանակ Հնդկաստանի դեսպան Շրիդհարան Մահդուս Դհանանին ընդունելու այդ հավատարմագրերի հանձնման արարողության ժամանակ։ Նա հայտարել է, որ Հայաստանը 100 միլիոնավոր դոլարների զենք է գնում և դա չի կարող չմտահոգել։ Հայտարել է, թե իբր Հայաստանում ռևանշիստական ուժերն են գլուխ բարձրացնում, որոնք Ադրբեջանին տարածքային պահանջներ են ներկայացնում և ստեղծված պայմաններում Հայաստանի զինումը սպառնում է ողջ տարածաշրջանի կայունությանը։ Մեջբերեմ Իլհամ Ալիևի ասած խոսքերը. Եթե Հայաստանը իսկապես խաղաղություն է ցանկանում Ադրբեջանի հետ, ապա ինչու է 100 միլիոնավոր դոլարների զենք գնում։ Տարօրինակ տրամաբանություն է, չէ՞։ Ուրեմն խաղաղությունը ըստ Ալիևի հավանաբար դա այն է, երբ Ադրբեջանը միլիարդավոր դոլարների զենք է գնում, իսկ Հայաստանը զինաթափում է և սպասում է, թե երբ պետք է կլանվի Ադրբեջանի կողմից։ Ինչևէ, դեսպանի և նախագահի զրույցի մասին մանրամասները իհարկե չգիտենք, բայց տարածած պաշտոնական հաղորդագրությունից նկատվում է, որ դեսպանի միջոցով նախագահ Ալիևը փորձում է Նյու Դելհիին որոշակի մեսիջներ հաղորդել, մասնավորապես այն, որ Հնդկաստանը պետք է Ադրբեջանին ավելի շատ կարևորի, քան Հայաստանին, քանի որ Ադրբեջանը կարող է ավելի շատ բան տալ և ավելի շատ բան կարելի է Ադրբեջանից գնել։ Մասնավորապես պատահական չէ այն, որ Իլհամ Ալիևը հիշեցրել է, որ Հնդկաստանը վերջերս դասվել է Ադրբեջանի խոշորագույն ապրանքային, այսինքն առևտրի գործընկերների հնգյակի մեջ, և որ առևտրաշրջանառությունը անցած տարվա ընթացքում 155%-ի աճ է արձանագրել։ Նաև հիշեցրել է այն, որ վերջին 10 ամսվա ընթացքում Հնդկաստանը Ադրբեջանից 554 միլիոն տոննա նավթ է գնել։ Այսինքն դա ակնարկ է այն մասին, հավանաբար, որ Հայաստանը չունի ռեսուրս Հնդկաստանից այդքան բան գնելու և Հնդկաստանին այդքան բան առաջարկելու, որքան Հնդկաստանը, ուստի Հայաստանի հետ նաև ռազմական ոլորտում համագործակցությունը հեռանկարային չէ իբր։ Իսկ ինչի հետ են կապված Ալիևի այսպիսի ջղաձգումները։ Դե գիտենք, որ վերջին ամիսների ընթացքում նաև ռազմատեխնիկական, ռազմաքաղաքական ոլորտում հայ-հնդկական հարաբերությունները զարգացում են արձանագրել, հնդկական մամուլի տեղեկությունների համաձայն մեր երկրների միջև համաձայնագիր է ստորագրվել, որի համաձայն Հնդկաստանը 250 միլիոն դոլարի զենք պետք է մատակարարի Հայաստանին, և հավանաբար այդ գործարքը արդեն իրականացման փուլում է, քանի որ գիտենք, որ այս տարվա մարտին Հնդկաստանը հայեցրել Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի հրամանատար Էդվարդ Ասրյանը, և դրանից հետո հաստատվեցին տեղեկությունն այն մասին, որ Հնդկաստանում Հայաստանի դեսպանությունում ռազմական կցորդի պաշտոն է նոր բացվելու։ Դրան հետևեց նաև ավելի թարմ տեղեկությունն այն մասին, որ Հնդկաստանը ևս Հայաստանում իր դեսպանությունում ռազմական հարցերով կցորդ կունենա։ Հավանաբար դա վկայում այն մասին, որ գործարքը արդեն իրականացման փուլում է։ Ապրիլի 11-ին Ադրբեջանի նախագահի աշխատակազմի հետ սերտորեն համագործակցող Հակին Ազ Պարբերականը տեղեկություն էր տարածել, վկայակոչելով Պաշտպանության նախարարությունում սեփական աղբյուրները, այն մասին, թե իբր հերթական սահմանային բախման ժամանակ Հայաստանը Ադրբեջանի դեմ օգտագործել է հնդկական արտադրության ատաքս 155 մմ-անոց հաուբիցներ, և որ այդ կապակցությամբ Ադրբեջանի արտգործնախարարությունը կոշտ պատասխան է պատրաստում Հնդկաստանին ուղված։ Մեղադրել են, թե իբր Հնդկաստանը Հայաստանին հաուբից վաճառելով նպաստում է հայ-ադրբեջանական ռազմական կոնֆլիկտի հրահարմանը, սա մեջբերում էր։ Նախ փաստ չէ, որ իսկապես Հայաստանը Հնդկաստանից հաուբիցներ է ստացել, որևէ այդպիսի ապացույց չկա, և երկրորդը, եթե նման բան կա, ապա Հնդկաստանի իրավունքն է այն վաճառելու, իսկ Հայաստանի իրավունքն է այն գնելու, մանավանդ որ խոսքը գնում է ոչ թե հարցակողական, այլ պաշտպանողական զենքի մասին։ Արդյոք Երևանը Նյու Դելհիի հետ համագործակցում է նաև Հայաստան, Իրան, Հնդկաստան երրակողմ համագործակցության ձևաչափի շրջանակներում։ Հեռանկար ունի այդ համագործակցությունը այդ ձևաչափով։ Այո, առաջին քաղաքական խորհրդակցությունները այս ձևաչափով ապրիլի 20-ին կայացան Երևանում,
եւ հավանաբար աշխարհում դա անցկալեցին որպես աճող եւ ամրապնդվող Ադրբեջան-Թուրքիա-Պակիստան դաշինքի պատասխան, բայց մենք ինքնուրույն օրակարգ էլ ունենք այդ երեք երկրների համագործակցության, որը նույնպես աճում է եւ չի սահմանապակվում ռազմատեխնիկական եւ ռազմաքաղաքական հարցերով, այլ թվում նաեւ տնտեսական օրակարգ ունենք, մասնավորապես կոմունիկացիաներին վերաբերող, խոսքս Սև ծով, Պարսից ծոց այդ տրանսպորտային միջանցքի մասին է։ Վերջերս Ադրբեջանը այդ կապակցությամբ նոր հույսեր ունեցավ, քանի որ Ռուսաստանը Իրանի հետ կնքեց համաձայնագիր Ադրբեջանի տարածքով այդ ռեշտ աստարա երկաթգիծը կառուցելու վերամասին, ինչը հնարավորություն կտա ուղիղ երկաթ գծի կապ ապահովել Կովկասով, եւ այժմ Ադրբեջանում հույս ունեն, որ Հնդկաստանը կգերադասի այս ուղին եւ նոր առաջարկներ են անում Նյու Դելհին, հույս ունենալով, որ Նյու Դելհին կհրաժարվի Իրանի եւ Հայաստանի հետ այս տրանսպորտային միջանցքին մասնակցելուց։ Բայց ըստ որոշ տեղեկությունների արդեն նախապատրաստվում է Հայաստան Իրան Հնդկաստան այդ երրակողմ համագործակցության երկրորդ քաղաքական կոնսուլտացիան, որը հավանաբար տեղի կունենա Թեհրանում։ Շնորհակալություն արձան։ Սաուդյան Արաբիայում մեկնարկել է Արաբական պետությունների լիգայի 32-րդ գագաթնաժողով, այն պատմական է, քանի որ դրան վերջին 12 տարվա ընթացքում առաջին անգամ մասնակցում է Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադը։ Գագաթնաժողովի օրակարգի հիմնական թեմաներն են Եմենում, Լիբիայում, Սիրիայում, Սուդանում ճգնաժամերի կարգավորումը, ինչպես նաև Պաղեստինա-Իսրայելական հակամարտության շուրջ ստեղծված իրավիճակը։ Քննարկվելու է նաև տնտեսական կապերի ամրապնդումը եւ ահաբեկչության դեմ պայքարում ջանքերի համակարգումը։ Գագաթնաժողովին մասնակցում է նաև Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Միջազգային այլ նորություններ տեսաշարում։ Ճապոնիայում մեկնարկել է մեծյոթնյակի գագաթնաժողովը։ Նախքան իսկ անդամ երկրների առաջնորդներն այցելել են Հիրոսիմայի խաղաղության այգի, հարգանքի տուրք մատուցել 1945 թվականին ատոմային ռմբակոծության զոհերի հիշատակին։ Ճապոնիայի արտգործնախարարությունը հայտարարել է, որ Ուկրաինայի նախագահը G7-ի նիստին կմասնակցի մայիսի 21-ին առցանց ձևաչափով։ G7-ի երկրների ղեկավարներն արդեն ընդունել են համատեղ հայտարարություն, խոստանալով Ուկրաինային ռազմական, ֆինանսական, հումանիտար եւ դիվանագիտական աջակցություն, ինչպես նաեւ էներգագիտների արտահանումից Ռուսաստանի եկամուտները կրճատելու մտադրություն, այդ թվում միջուկային էներգետիկայի ոլորտում։ Մեծյոթնյակի երկրների ղեկավարները նաև խոստացել են միասնական ճակատով դուրս գալ Չինաստանի արտաքին քաղաքականության դեմ։ Գագաթնաժողովի մասնակիցները հաջորդ օրերին կքննարկեն Հնդխաղաղօվկիանոսյան տարածաշրջանը, Թայվանի շուրջ իրադրությունը, միջուկային զինաթափումը, տնտեսական եւ պարենային անվտանգության ոլորտում առկա խնդիրները։ G7-ի հանդիպումների ֆոնին Հիրոսիմայում անցկացվել են բողոքի ակցիաներ։ Ցուցարարները փողոց են դուրս եկել ոչ միջուկային պատերազմին, մենք թույլ չենք տա պատերազմի Չինաստանի հետ պաստառներով։ Նրանք նաև անընդունելի են որակել Ջո Բայդենի այցը Հիրոսիմա։ Մեծ Բրիտանիան պատժամիջոցներ է սահմանել ավելի քան 80 անձանց եւ ռուսական ընկերությունների, այդ թվում Թինկով բանկի եւ Եվրոսբանկի դեմ։ Պատժամիջոցների նոր ցուցակումներ արված են էներգետիկայի, մետալուրգիա եւ պաշտպանական ոլորտի, ինչպես նաեւ տրանսպորտի եւ ֆինանսական ոլորտների հետ կապված ընկերությունները։ Կառավարության տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ այս սահմանափակումները զգալի կնվազեցնեն պատերազմին աջակցելու համար այդ ոլորտներն օգտագործելու փորձերը։ Բացի այդ, նշվում է, որ Մոսկվայի դեմ պատժամիջոցների շրջանակում Լոնդոնը կարգելի Ռուսաստանից պղնձի, նիկելի եւ ալյումինի ներկրումը, ինչպես նաեւ ռուսական ադամանդի ներմուծումը։ Պեկինն անհատույց հիմունքներով 3.7 միլիարդ դոլարի ֆինանսական աջակցություն կտրամադրի Կենտրոնական Ասիայի երկրներին, հայտարարել է Չինաստանի նախագահ Սին Ցինփինը Չինաստան Կենտրոնական Ասիա գագաթնաժողովին։ Այդպիսով Պեկինը մտադիր է խորացնել հարաբերությունները գործընկերների հետ, ինչպես նաև նոր աշխատատեղեր ստեղծել, օգնելու նրանց նվազեցնել աղքատության մակարդակը։ Չինաստանը կխորացնի նաև Կենտրոնական Ասիայի երկրների հետ էներգետիկ, տրանսպորտային կապը և կավելացնի միջազգային բեռնափոխադրումները։ Սին Ցինփինը հավելել է, Պեկինը կաջակցի Չինաստանից Եվրոպա անդրկաս միջազգային տրանսպորտային երթուղու կառուցմանը։ Նա նաև Կենտրոնական Ասիայի երկրներին կոչ արել միասին հանդես գալ արտաքին միջամտության դեմ։ Նիստը տեղի է ունենում Շենսիի նահանգի Սիան քաղաքում։ Գագաթնաժողովի շրջանակներում Չինաստանը, Ղազախստանը, Ղրղզստանը, Տաջիկստանը, Թուրքմենստանը և Ուզբեկստանը ստորագրել են Սիանի հռչակագիրը։ Ռուսաստանն ու Վրաստանը վերականգնել են ուղիղ թռիչքները։ 4 տարվա ընդմիջումից հետո առաջին ինքնաթիռը Թբիլիսի է մեկնել Մոսկվայի Վնուկովո օդանավակայանից։
Չվերթն իրականացվել է ռուսական ազիմուտավի անկերության Իգնատիրով։ Թբիլիսի 7 հանավակայանում Իգնատիրը դիմավորել են ողոքի ակցիաներով։ Տեղում կարգոկանոն ապահովելու համար մոբիլիզացվել են մեծ թվով բարեկային ոստիկանության աշխատակիցներ։ Դեպի Թբիլիսի թռիչքներ տեղի կունենան ամեն օր։ Հրաստանի քաղավիացիայի գործակալությունը բացի ազիմուտից թռիչքներ իրականացնելու թույլտվություն է տվել նաև ռուսական Red Wings ավիաներությանը։ Հունիսի 2-ից կսկսվեն թռիչքները Սոչի-Թբիլիսի-Սոչի և Մոսկվա-Քութայիս-Մոսկվա երթուղով շաբաթական 3 անգամ։ Մայիսի 10-ին Վլադիմիր Պուտինը վերացրել է Ռուսաստանից Վրաստան ավիափոխադրումների արգելքը։ Մայիսի 15-ից էլ չեղարկվել է վիզային ռեժիմը Վրաստանի քաղաքացիների համար։ Իտալիայի հյուսիսային շրջաններում հորդարատ անձրևները դարձել են ջրհեղեղների և բազմաթիվ սողանքների պատճառ։ Էմիլիա Ռոմանյանը հանգում տարերային աղետի զոհ է դարձել 14 մարդ, կան անհետ կորածներ։ Ավելի քան 13,000 մարդ տարհանվել է, 20,000-ը մնացել անօթևան, 40 համայնքներ անցել են ջրի տակ։ Տեղադարապ անձրևների հետևանքով 20 գետեր դուրս են եկել ափերից և հաշված րոպեների ընթացքում փողոցները վերածել են իրենց վտակների։ Սա Իտալիայի ամենաաղետալի ջրհեղեղն է վերջին 100 տարվա ընթացքում։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Հորիզոնում այժմ այսքաններ, կհանդիպենք ժամը 22-ին առայժմ։